Լրատվական թողարկումն է Ազատության ուղիղ եթերում, ձևավորված ընդդիմադիր առաջին դաշինքի մասին կզրուցենք Նիկոլ Փաշինյանի եւ Էդմոն Մարուկյանի հետ։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար եւ առաջին հարցը, պարոն Փաշինյան, հիմա արդեն հաշտվեցիք Էդմոն Մարուկյանի հետ, սա կարելի ասել, որ արդեն խնդիրներ չկան։ Գիտեք, Էդմոն Մարուկյանի հետ մենք գրված չենք, մենք քաղաքական գործունեություններ, քաղաքական պրոցեսեր եւ այդ քաղաքական պրոցեսի հիմքում, եթե մենք նայենք, թե ինչ էր եւ ինչն էր խնդիրը, ի վերջո համագործակցության փնտրտուքն էր, որովհետեւ եւ Տե Վանաձորի ընտրությունների համատեքստում խորքում հետեւյալներ, ինչ պայմաններ են անհրաժեշտ կամ ինչ պիտի լինի կամ մենք ոնց ենք պատկերացնում, որպեսզի համագործակցությունը ստացվի։ Այն ժամանակ այդ համագործակցությունը չստացվեց։ Եվ եթե հիմա հետահայաց նայենք, կարծում եմ դրա պատճառներից մեկը հետևյալն էր, որ որոշակի նաև կանխավարկածներ գոյություն ունեին համագործակցության ցանկության վերաբերյալ, բայց ժամանակ այն ինչ որ հնարավոր չեղավ անել այն ժամանակ շատ կարճ քարոզարշավի ժամանակահատվածում, ըստ էության դրանից հետո ժամանակը եւ քաղաքական պրոցեսները եւ դիրքորոշումները եւ նաեւ Վանաձորի ընտրություններին հետեված իրադարձությունները ամեն ինչ շատ հարցերի պատասխան տվեցին, այն պատասխանները, որ ակնկալվում էր, որ կարելի էր ստանալ մի օրում, 3 օրում կամ 24 ժամում, ստացվեց, որ դա հնարավոր չի 24 ժամում ստանալ, բայց հնարավոր է ստանալ, ասենք 2 ամսվա ընթացքում, եւ դա ամբողջ պատմությունն է, իսկ որ մենք կրված չէինք, դրա մասին գիտի նաև ամբողջ հանրապետություն, մեկ ընթացքում հասցրինք նաև ընտանիքներով իրար հետ մի կտոր հաց կիսել նույնիսկ։ Թևան Պողոսյանի միջամտությամբ հանդիպման մասին է խոսքը։ Հրավերով ավելի ճիշտ, միջամտությամբ։ Պարոն Փաշինյան, այսինքն համագործակցության մասին դեռ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ էր խոսակցությունը։ Տեսեք, այդ կոնֆլիկտը, որ կար, ինչի համար էր կամ ինչ կոնտեքստ ուներ, նաև խոսքը նրա մասին էր, որ մենք պատրաստվում էինք եւ ասում էինք, խոսք էր գնում, որ մենք մեր տեխնատությունը Վանաձորում հանենք Լուսավոր Հայաստան կուսակցության օգտին, եւ դրա համար կար կարճ ժամանակահատված, որովհետեւ գիտեք, ինքնաբացարկի համար կար կոնկրետ գոյություն ուներ սեպտեմբերի, եթե չեմ սխալվում, 22-ի ժամը 18:00-ին։ Եվ այդ քաղաքական օրակարգը, որ պետք է քննվեր միջև այդ ժամկետը, որը մեր պատկերացումներով, որից հետո տեղի ունենար պրոցեսը, դա օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառով, գուցե նաեւ մի քիչ մենք կանխավարկած ունենք, գուցե մի քիչ Լուսավոր Հայաստանը կանխա, որ մեկը այսպես կլինի, մեկը այնպես կլինի, այդ պատճառներով այն ժամանակ, այդ կարճ ժամանակահատվածում, այդ քարոզարշավի, այսպես ասած, վասքի մեջ հնարավոր չեղավ այդ հարցերը դիտարկել եւ հանգել ընդհանուր հայտարարների։ Դրանից հետո նաեւ քաղաքական պրոցեսները, մասնավորապես Լուսավոր Հայաստան կուսակցության հակադրությունը կամ պայքարը հանրապետական կուսակցության դեմ Վանաձորում, որը ինչև այսօր շարունակվում է եւ ինքը սկզբունքային, այսինքն մենք բնականաբար հենց առաջին օրից էլ մեծ համակրանք ենք ունեցել այդ պայքարի եւ դիրքորոշման նկատմամբ, այդ քայլերը բերեցին գիտակցության, որ այնուամենայնիվ այն օրակարգը, որ մենք ունենք փոխադարձաբար, այդ օրակարգը քննարկելի է, եւ այդ քննարկումների ընթացքում ահա մենք ունենք արդյունք համատեղ գործունեության հուշագիր։ Պարոն Մարուկյան, հաջորդ հարցը ձեզ, նեղացած չեք, պարոն Փաշինյան, ամեն դեպքում ամբողջ պրոցեսի ընթացքում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների, ես հիշում եմ, ավելի շատ դուք եւ ձեր թիմը պաշտպանվողի դիրքում էիք, կարծես թե ավելի շատ փաստորեն դիսկուսը տարվում էր հենց քաղաքացիական պայմանագրի կողմից, ի վերջո հիմա ինչ-որ տես բան չկա, նեղացվածություն։ Ճիշտ ասած, կա չէ ինչ-որ բան, որ ասում են, բան քաղաքական կատեգորիա չի, նեղանալը քաղաքական կատեգորիա չի։ Այս տեսության պետք է նայել, թե մենք ինչ ճանապարհ ենք անցել որպես գործիչներ, եւ այդ շփումները մի օրվա շփումներ չէին, եւ չէր կարող այնպես լինել, որ մի քարոզարշավի շրջանակներում իրար հետ ունեցած անհամաձայնությունը ազդեր նաեւ մարդկային հարաբերությունների վրա, ինչը արդեն նշեցիք Թևանի նախաձեռնությամբ, որ մենք հանդիպեցինք, այսինքն անձնական խնդիր չի եղել, անձնական վիրավորանքներ չի եղել,
անձնական որևէ հարց չի քննարկվել, այլ եղել է քաղաքական բանավեճ։ Մենք հնարավորինս փորձել ենք այն ժամանակ էլ ասել ենք դրա մասին, որ փորձել ենք կամուժները չայրել, այսինքն ամեն ինչ անել, որ դրանով մեր ապագա համագործակցության եզրերը մինչև վերջ չայրվեն, չվերջանան եւ մենք հնարավորինս կարողանանք հետագայում քննարկումներ ծավալել։ Եվ ըստ էության դա էլ տեղի ունեցավ։ Եվ այդ կարճ քարոզարշավը հանախ պետք է գալ, մենք պարոն Փաշինյանի հետ ծանոթ ենք դեռևս այն իմպիչմենթ դաշինքի շարժման ժամանակ, ես որպես իրավապաշտպան գործունեություն իրականացնող, ինքը որպես լրագրող, հետո որպես քաղաքական, դա ինձ հետո նաև մարտի 1-ի դեպքերը, հետո քրեակատարական հիմնարկներ, հետո այսինքն երկար հարաբերություններ կա, շփումներ կա, որը որ չի կարող մեկ օրում կամ ինչ-որ բանավեճի արդյունքում, հա, վերածվել ճշնամության կամ նեղացվածության այդ ձևնշած եւ բան։ Եվ ամեն դեպքում նաև մյուս կողմից շատ կարևոր մի հանգամանք կա։ Վերջի վերջո այդ ամբողջ քննարկումների մեջ ի՞նչն է կարևոր։ Եթե մենք կարողանում ենք մեր տարաձայնությունները մի կողմ դնել, ընդհանրությունների շուրջ մի հատ համատեղ քննարկում կազմակերպել, ընդհանրությունների շուրջ ինչ-որ տեսլականի շուրջ աշխատել, տեսնում ենք, որ ավելի շատ ընդհանրություն ունենք, քան բան, իրար հետ ինչ-որ հակադրվելու բան, չէ՞։ Եվ մյուս կողմից նաև հուշագրում հստակ ամրագրված է, որ մենք նաև ականջալուր ենք եղել մեր հանրության պահանջին։ Հիշեք այդ օրերը, որ նաև սոցիալական ցանցեր բան, բոլորը ասում էին, դե հերիք է, մեկ վիճի, միացեք իրարելի բան, հա, այսինքն մենք նաև վերջին հաշվով հաշվի ենք առել այն պահանջը հանրության կողմից ձևավորված, որը կա ոչ միայն մեր հետ կապված, այլ ընդհանուր ընդդիմադիր դաշտի հետ կապված։ Ես վերջին ամենաթարմ հարցմանն եմ ցանել, որ հարցվողների 78%-ը ասելա, որ ընդդիմադիր դաշտում ցանկանում են միավորումներ, այսինքն հենց այնպես չի, որ մարդիկ այդ ցանկությունը ունեն։ Եվ նաև մեզ հաջողվել է այս օրերի ընթացքում շատ երկար ժամերով քննարկումների մեջ լինել, աշխատել միասին եւ գալ ընդհանուր այն տեքստին, հուշագրի տեքստին, որը մենք այսօր ունենք։ Եվ այդ ստորագրությունները, որ այդտեղ դրված են, այս համագործակցության հիմքը, որ դրված է, ես կարծում եմ բոլոր հարցերի պատասխանները տալիս է։ Հհհ։ Նեղացածության եւ այլ, չգիտեմ, ի վերջո, հա, բայց հետաքրքիր ինչպես ստացվեց այս համագործակցությունը։ Ձեր տեխնիկան է հետաքրքիր։ Տեխնիկան չէ, համագործակցությունը ի վերջո ինչպես ստացվեց, քանի որ ամեն դեպքում բանավեճը կար։ Ուրեմն համագործակցությունը Թևան միգուցե Թևան Պողոսյանը տանը հանդիպելուց հետո էր դիտում։ Տեսեք ինչպես եղավ, Վանաձոր ինտրությունների ավարտից հետո բնականաբար ընդդիմադիր դաշտում սկսվեցին քննարկումներ, process-ներ, քաղաք պայմանագրում վարչություններուց արվեց նոր համաժողով եղավ, մենք բազմաթիվ տարբեր քննարկումների մեջ էինք եւ ուղղակի այդ դիտակցությունը սկսեց դառնալ օրակարգային, սկսեց դառնալ առաջնային եւ նաեւ պետքա ես էստեղ ասեմ, որ քաղաքացիական պայմանագրի այսօրվա գործող նախագահ Սասուն Միքայելյանը նույնպես իր դերակատարումը ունեցել է եւ ուղղակի կապ ենք հաստատել, սկսել ենք շփվել, սկսել ենք խոսել, սկսել ենք քննարկել ինչ արդյունքում նախաձեռնությունը ձեր քաղաքացիական պայմանը։ Մեր ու իրանց նախաձեռնելու բան չկար, կար ընդհանուր քննարկումներ, որին որ արդեն բոլորը գիտեն, որ նաեւ ժառանգությունն է մասնակցել, այսինքն մենք 4 ուժերով սկսել ենք քննարկումներ, ահա, որի արդյունքում հասել ենք այն հուշագրին, որ այսօր կա։ Բաներ ասում եք։ Տեսեք, բանավեճ, ընդհանրապես բանավեճը ինչի մասին էր եւ ինչի համար էր բանավեճը, չէ՞։ Այն ժամանակ էլ խոսակցություն էր գնում եւ այդ հարցերը տարբեր ֆորմատներով հնչել են, որ նույն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադրման ժամանակաշրջանում մենք շփումներ ենք ունեցել նաեւ այդ Մարուկյանի հետ, հետագայում էլ ինչ խոսվել է, կապ չունի ինչի մասին է խոսվել։ Խոսվել է համագործակցության կոնտեքստում, թե ինչն է, որ մեզ թույլ չի տալիս, որ մենք լիարժեք համագործակցենք, եւ ինչ մտածումներ կան այդ համագործակցության վերաբերյալ։ Ես էլ եմ ասում, ամբողջ process-ը, այդ բանավեճը եղել է համագործակցության կամ համագործակցության դժվարության մասին։ Այսինքն բանավեճերը դրանք, բանավեճը միշտ չի որ վատ բան է, բանավեճի մեջ գալիս ծնվում է նաև համաձայնությունը, որոշակի դիրքորոշումները ավելի, եւ ես ինքս էլ այս նույն ստուդիայում ընտրությունների հաջորդ օրը սկզբունք եմ առաջադրել, որ մենք պետքա այս process-ի մեջ լինենք երկու սյուների արանքում, առաջինը սկզբունքը եւ երկրորդը ճկունությունը համագործակցության մտնոլորտը։ Եվ ես կարծում եմ, որ իսկապես շատ կարեւոր է հասկանալ, որ մեր
համախոհները, մեր կուսակցությունների հետևորդները նաև շատ որոշակի եւ լուրջ դերակատարում են ունեցել այս process-ում, որովհետեւ այդ դա իհարկե ֆոն է ստեղծել, որպեսզի մենք կարողանանք նստել եւ խոսել, որտեղ է մեր տեսակետները տարբերվում եւ արդյոք տեսակետներն են տարբերվում, թե կամ խնդիրներն են տարբերվում նպատակները, թե դրանց հասնելու միջոցները, եւ արդյոք նոր իրավիճակում մենք կարող ենք այդ հարցերին այլ մոտեցում ցուցաբերել եւ ոչ թե կանխավարկածով վերաբերել, այլ պարզա որ իրենք սենց են մտածում, պարզա որ իրենք այսպես կանեն, պարզա որ իրենք այս չեն անի, այդ շրջանում էլ կար, այո, այդ ֆոնը ստեղծված էր, պարզա որ նրանք ինքնաբացարձակ չեն հայտնի, պարզա որ նրանք այս չեն անի, պարզա հլա եկեք մի պահ մի կողմ դնենք կանխավարկածները, հենց սկսենք խոսալ։ Կարող է որոշակի ընդհանուր ընկալումներ ի հայտ կան։ Եվ որոշակի ընդհանուր ընկալումներ ի հայտ եկան, դրանք ի սկզբանե ակնհայտեն որ կան, խնդիրն էն էր թե այս ժամանակ ինչքանով ամ մեզ հեռացրել եւ ապագան ինչքանով կարող ամ մեզ մոտեցնել։ Եվ արդյունքում էլի եմ ասում, մենք ունենք կոնկրետ արդյունք, եւ ես կարծում եմ, որ շատ կարեւոր է բովանդակությունը մեր հուշագրի, որովհետեւ այստեղ խոսք է գնում ոչ միայն Երևանի ազգային ժողովի ընտրությունների մասին, խոսք է գնում Երևանի քաղաքապետի ընտրություններում ընդհանուր ցուցակով մասնակցելու մասին, խոսք է գնում համագործակցության հաջող բարեհաջող արդյունավետ համագործակցության պատմություն ստեղծելու մասին, որի արդյունքում մենք բոլորս բնականաբար ամեն ջանք գործադրել ենք, որ այդ հաջող համագործակցությունը տեղի ունենա, որի արդյունքում կողմերը կարող են սկսել բանակցություններ մեկ ընդհանուր կուսակցություն ստեղծելու վերաբերյալ։ Այսինքն, ես կարծում եմ, որ լուսավոր, դուք խոսում եք լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքացիական պայմանագիր կուսակցության հարաբերություն կուսակցության միջև եղած բանավեճերի մասին, ես կարծում եմ, որ այդ երեք կուսակցություններն էլ այնպիսի քաղաքական ուժ են, որ նրանց ներսում է առկա եղել մշտապես բանավեճը, եւ այդ բանավեճը ընդհանրապես մենք բանավեճին վախով չենք վերաբերվում, մենք բանավեճին մեր կուսակցությունների ներսում էլ բանավեճեր կան, եւ այդ բանավեճերը, բանավեճերի արդյունքները, այդ մտավոր բախումները, քաղաքական բախումները ստեղծում են էներգիան, որը մենք պետք է խնդիր ունենք դնել կառուցողական հունի մեջ։ Ահա։ Շատ լավ, պարոն Փաշինյան, մի էսպիսի հարց, բանավեճի ընթացքում Վանաձորի ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագիր եւ դուք նաեւ տարբեր ելույթներում, հարցազրույցներում հարց էիք բարձրացնում, թե որքանով է Էդմոն Մարուկյանը ի վերջո դիմադիր։ Նաեւ հայտարարություն եղավ, որ պետք է արդյոք ընդունում է արդյոք նա, որ Սերժ Սարգսյանն է պատասխանատու մարտի 1-ի համար, եւ նաեւ մի շարք այլ հարցադրումներ եղան, ի վերջո ասացիք, որ բյուջեին է կողմ քվեարկել Էդմոն Մարուկյանը եւ նա չի կարող լինել ընդդիմադիր այս դեպքում։ Իրականում ես ձեր հարցին արդեն պատասխանեցի, դուք ուշադիր չեք։ Տեսեք ինչ հիմա հարցս ավարտեմ, պարոն Փաշինյան։ Ի վերջո, հա, հիմա այդ խնդիրները մնացել են, ոչինչ չի փոխվել նախկինում եղած բաներ են, հա։ Ի վերջո հիմա տեսակետ փոխվել է այս հարցերի առումով, այդ այդ հարցերը դուք պարոն Մարուկյանին ուղղել եք կամ չեք պատասխանել։ Տեսեք, ուրեմն ես եթե ուշադիր եղաք, ես ասացի, որ այն հարցերը, որոնց պատասխանները ակնկալվում էր ստանալ 24 ժամվա ընթացքում կամ մի օրվա ընթացքում կամ 3 օրվա ընթացքում, այդ հարցերի պատասխանները հնչեցին ավելի երկար ժամանակահատվածում, եւ ուրախ մենք իհարկե այդ թեմայով զրույց ունեցել ենք, եւ ուրախ եմ արձանագրել, որ կարող ենք արձանագրել, որ հիմա մեր քվեարկությունները նույնական են եւ մենք նույն ձեւ ենք քվեարկել։ Նախկինի հետ կապված խնդիր չկա հիմա։ Նախկինի հետ կապված խնդիրները մնում են նախկինում։ Ահա։ Այսինքն իրավիճակի հետ կապված յուրաքանչյուրս ունենք մեր մեկնաբանությունը, բայց այդ մեկնաբանությունը չի վերաբերվում անցյալին, այլ վերաբերվում է ապագայի մասին տեսլականին, թե ինչքանով են դրանք խանգարում, որպեսզի մենք ապագայի ընդհանուր տեսլական ունենք եւ ժամանակը, օրինակ ինչ իրադարձություններ, ես կարող եմ նշել մի քանի կոնկրետ իրադարձություններ, որոնցից ամենակարևորը այս կոնտեքստում Վանաձորում Լուսավոր Հայաստանի մղած սկզբունքային պայքարնա հանրապետական կուսակցության դեմ։ Այսինքն դա փաստ է, որը գուցե մենք չենք, այս դա փաստ է, որի հետ մենք պետք է պարտավոր ենք նաև, դա որովհետև դա նաև մեր հարցի պատասխանն է։ Կարող ենք այդ հարցի պատասխանը ուզում ենք լսել այլ ժամանակում, այլ կերպ,
al formatov, ce stațfel? Bați hima e for arți patashană în ciuma a cânhai toren, men cu ne încă întruți în hântiri, men cât patashană test nu men câte ce test nu. Este e for test nu men cât arți patashană, da, et pasti e virogucian het, met pet ca aș fi năstem, că hetagana e miusirea de arțiuneri masine hosc. Asim că ele e masum, șat care vor a idavice ca hascana lui Hamar. Et banaveci în ciuer, et pescănu. Այդ բանավեճը գնում էր համագործակցության կոնտեքստում, համագործակցության, որտեղ մենք ասում ենք, այ եթե այսպիսի մի բան լինի, կլինի այսպիսի մի բան։ Այն ժամանակ չստացվեց, հիմա այս տեքստում մենք եկանք մեր գաղափարներով եւ մեզնից յուրաքանչյուր ավելի ուշադիր լսեց դիմացինը, ինչ է ասում եւ ինչ է ասում, եւ մենք որովհետեւ եթե մենք երկու սյուների միջև սկզբունքայնություն եւ ճկունություն Եվ ի վերջո նաև հանրային պահանջ, նաև ի վինչարոս մենք նույնպես ինքներս մեզ համար Facebook-ում իհարկե հարցում ենք արել եւ արձանագրել ենք այսպիսի մի բան, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության համախոհները պոտենցիալ գործընկերներ, մի քանի պոտենցիալ գործընկերներ են տեսնում, Լուսավոր Հայաստանը Հանրապետություն կուսակցությունը Այդ այսինքն ամենացանկալի գործընկերներ են դիտվում եւ ընդհակառակը Լուսավոր Հայաստանի եւ Հանրապետության համագիրների համար քաղաքացիական պայմանագիր դիտվում է որպես գործընկեր։ Այսինքն մենք երկու այս շատ կոնֆլիկտը չխանգարեց։ Կոնֆլիկտը փաստացի ստացվում է, որ կոնֆլիկտը ինքը բերեց խոսակցության եւ այս խոսակցությունը Բերեց կոնկրետ քաղաքական արդյունք։ Մի սպիսի հարց պարոն Փաշինյան, իհարկե կարող եք ասել քաղաքական կատեգորիա չէ, էլի, բայց ամեն դեպքում, հա, կա արդյոք փոշմանել եք կամ չգիտեմ նախկին այդ բանավեճի համար։ Գիտեք, էլի եմ ասում, մենք համագործակցություն ենք փնտրել, ահա, եւ գտել ենք այդ համագործակցությունը, ինչը կոնկրետ արտահայտված է այսօր ստորագրված արդեն պաշտոնական փաստաթղթով։ Ես իմիջիալոց չեմ հիշում, նախկինում եղել այս արդյոք նման դեպք, երբ որ քաղաքական ուժերը սա զուտ նախընտրական դաշինք չի, սա վերնագիրը նախընտրական դաշինք, սա համատեղ քաղաքական գործունեության մասին է։ Մենք մեր ուժերը մեկտեղում ենք եւ գնում ենք առաջ։ Ավելի ռազմավարականն, ավելի երկարատև բան ունի իր մեջ։ Հետո մի բան կար, որ ուզում եի ես ավելացնեմ։ Երբ որ այդ քննարկումները եղել են, հիմա որ Դրանից հետո նստել խոսել ենք, բազմաթիվ հարցերում պարզել ենք, որ նաև եղել է տեղեկատվության սխալ ընկալման կամ սխալ մատուցման պրոբլեմ։ Այդ անգլերեն բառը չէ, miscommunication-ի պրոբլեմ էլ է եղել։ Այսինքն այնպես չի, որ այդ ելակետային ինչ որ ասվելա, հենց այդպես եղել է։ Եվ դա էլ բանավեճի մասին։ Հա, դա էլ է կարծես։ Իսկ ինչ որ բան սխալ ենք հասկացել։ Հա, միանշանակ։ Այսինքն կարող ենք ժամանակ նստեինք, խոսեինք, այն ժամանակ էլ բաններ, բայց ինչպես արդեն նշվեց, այդ վազքի մեջ, այդ ծայրահեղ լարվածության մեջ, այդ բանի մեջ, որ տպավորություն կա, որ բոլորը ուզում են քեզ խանգարեն կամ բոլորը քու դեմ են կամ բան, այսինքն այդ ձևի մտնոլորտ է ձևավորվում ամեն քարոզարշավի ժամանակ, ես պետք է ասեմ, դա չի ստացվել։ Եվ բայց մի հատ բանը շատ կարևոր է, որ մեր հանրության պահանջի տեսանկյունից եմ ասում, տեսեք, երբ որ չի ստացվում, ասում են, տեսակ, չի ստացվում, ստացվում ասում են, բախի եք միացեք, բայց չի ստացվեց, այսինքն ես կարծում եմ, որ այն ինչ որ կար արդեն ըստ էության պատմության մասա, եւ պատմության մաս լինելով հանդերձ նաեւ մեր հարստությունն է, այսինքն կարար չլիներ, հա, վարչապետի ոչով, չգիտեմ, կար ավելի լավ լիներ, եւ կար ավելի լավ լիներ, չի եղել ավելի լավ, չի եղել, բայց այսօր կա կոնկրետ արդյունք, կա ստորագրված հուշագիր, սկսում ենք մենք ներառական process, դուրը բաց է մյուս ուժերի համար, մենք ըստ էության ավելի ռազմավարական նպատակներ ենք դրել, բոլոր հարցերին միանշանակ պատասխանում եմ այո, տարբերվում է այս դաշինքը նախկինում եղած բոլոր դաշինքներից, միանշանակ տարբերվում է, ես չեմ հիշում որևէ դաշինք, որը որ հիմնադրվեր, սկսվեր ասելով, որ մենք նաև, չգիտեմ, այս ընտրությանը, հա, նպատակներ դնել ավելի երկարատև ու ռազմավարական։ Դրան գում առած նաև ապագայում համատեղ քաղաքական գործունեություն իրականացնելու հետ կապված։ Շատ դժվար է եղել այդ քննարկումները, բուրըն եւ շարքերում եւ խորհուրդներում կուսակցությունների, բայց մենք կոնկրետ արդյունք ունենք եւ դրա համար ես այսօր պետք է ասեմ, որ կա այդ վստահությունը, մենք հավատում ենք այդ դաշինքին, եւ միանշանակ դա
իր պատմական արդյունքը տալու է։ Եվ այսօրն էլ որպես այդ հուշագրի ստորագրման օր, միանշանակ պատմական օր է։ Այսօր հնարավոր է, որ այն իր կարևորությունը շատ չունենա, չգնահատվի, հա, որտեվ բազմաթիվ խանգարողներ կան ազդաշնքի լինելու առումով, բայց ժամանակի ընթացքում ես վստահ եմ մենք կարձանագրենք այն հաջողությունները, որի համար ըստ էության այս միավորումը, այս ներառական process-ը մենք սկսել ենք։ Եթե թույլ կտաք, հա, երկու դիտարկում, տեսեք, համաձայնությունը, համաձայնությունը կայացվում է, այսինքն եթե համաձայնությունը ինքը կայացվել է, նշանակում է նախկինում եղել է անհամաձայնություն։ Այսինքն դրանով համաձայնությունը ավելի արժեքավոր, եթե համաձայնություն կար, որովհետև եթե համաձայնությունը ինքնին կար, հարցածակում, չէ՞, ամենք ինչի նույն կուսակցություն չէին։ Ինչ որ անձնական բաների պատճառով, թե պատկերացումների տարբերությունների պատճառով։ Բայց հիմա ո՞նց է եղել, մենք հուշագիր ենք ստորագրել, մենք ջանք ենք գործադրել ստեղծելու այդ համաձայնությունը։ Ու հիմա շատ կարևոր է, որ ես ցանկացած իմ գոնե պրակտիկան հետ ցույց տալիս, չի կարելի գնալ որևէ քաղաքական լուրջ համագործակցության ունենալով անպատասխան հարցեր։ Սա շատ կարևոր է, այդ հարցերի մի մասը, այսինքն մենք այսօր, այս շատ կարճ տեքստ է, չէ՞, բայց այդ տասնյակ հարցեր եւ նրբություններ եւ նրբերանգներ են քննարկվել, որտեղ մենք գիտակցել ենք, եթե այսօր հանկարծ մտնենք process-ի մեջ, ինչ որ մի վտանգավոր թիվ անպատասխան հարցերի բերով, դա հետագայում կարող է մեր գործունեության համար խնդիրներ առաջացնի։ Եվ այդ իմաստով, այո, այդ վեճը, բանավեճը, իհարկե, բանը ինքը նեգատիվ էներգիա պարունակում, բայց ինքը նեգատիվ էներգիա պարունակելով նաև ինչ որտեղ պարպում է այդ նեգատիվը եւ իր հետ բերում է նաև պոզիտիվ էներգիա եւ ի վերջո փոխադարձաբար կարծում եմ մեր գործընկերության հիմքում հենց ամենակարևոր բաներից մեկը դա է, որ մեզնից յուրաքանչյուրը կարող է իրեն հուզող հարցը դնել քննարկման, ստանալ իրեն հուզող հարցերի պատասխանները, որովհետև դրանով ամրացվում է ընդհանուր նպատակին հասնելու թիմային վճռականություն։ Ահա, շատ լավ, հաջորդ հարցս երկուսին, պարոն Փաշինյան, Էդմոն Մարուկյանի մասին շատ են ասում, նաև ձեր կողմնակիցներից եմ լսել, իշխանական պրոյեկտ, նույնն էլ ասում են պարոն Փաշինյանի մասին, պարոն Մարուկյան, ի վերջո դուք երկուսդ էլ նաև անդրադարձել եք ձեր գործնական ընթացքում այդ հարցերին, հա, ի վերջո ձեզ չի խանգարում միմյանց հետ համագործակցել այս պնդումները, այս մասին? Ես կարելի եմ սկսեմ, տեսեք, Հայաստանում, ուրեմն նրանք, ովքեր հիշում են մարհամասն 3-րդ հանրապետության պատմությունը, ուրեմն 98 թվականից հետո Հայաստանում տեղի է ունեցել քաղաքական մի կարևոր ինստիտուտի ներդրում։ Ուրեմն այդ ներդրումը, այդ ինստիտուտը, որը իրենց հետ բերել են Ռոբերտ Քոչյան եւ Սերժ Սարգսյան, դա կոչվում է կեղծ ընդդիմություն, որը իր այս պատմության ընթացքում անընդհատ դրսևորել է իրեն։ Ընդհանրապես, մեր քաղաքական գործունեության ընթացքում մենք հանրությանը հետ ասել ենք հետևյալը։ Մարդիկ կուսակցություններին, քաղաքական գործիչներին, պատգամավորներին չեն վստահում, եւ խելամիտ չի այսքան պատմությունից հետո տենց միանգամից ամեն ինչում բոլորին վստահել։ Մենք ինչ ենք ասել, եւ ընդհակառակը, երբ որ ասվել է, որ այ ընդդիմադիրներով եկեք չքննադատենք եւ այլն եւ այլն, մենք ասել ենք, չէ, մենք պատրաստ ենք քննադատեք մեզ, որովհետեւ այդ բանավեճում մենք շատ հարցերի, կարևոր հարցերի պատասխաններ ենք ուզում ստանալ, բայց եւ ես ձեզ ուրիշ բան ասեմ, հիմա օրինակ ասենք, ենթադրենք, լավ է, թողենք որ շարժվի։ Ես հանրապետական կուսակցությունից եմ ուզում օրինակ բերել եւ խմբակցությունից, բայց այսօր մեր խոսակցության պոզիտիվ ֆոնը եկեք բայց։ Ես ուղղակի անդրադառնամ այդ պրոյեկտի թեմային։ Իրականում տեսեք, իշխանությունը ինչ անում, փորձում է դաշտում եղած ցանկացած մաքուր, լավ ճանապարհ անցած ուժի կամ գործչի փչացնել, եւ փչացնելու առաջնային իր ներդրված այդ զենքը, մեխանիզմն է, որ ասում է ինքը մեր հետ կապ ունի, բան, պրոյեկտը չգիտեմ, դա աբսուրդ է, եւ պրոյեկտ լինելու ու չլինելու հարցի պատասխանը կապված է մարդու անցած ճանապարհի ու
հենց այդ պահին նրա գործունեության հետ։ Մնացած հարցերը, գիտեք, հոգակական գործիչները չեն երթվելու, որ իրանք պրոյեկտ չեն, կամ ինչ պետք է անեն, որ ասեն ես։ Այսինքն դա այդ նույն բանն է, որ անընդհատ ասեն դու ուխտ ես, դու ասես չէ, ես ուխտ չեմ։ Եվ քո իրական քաղաքական դիսկուրսից շեղ են։ Այսինքն դու պետք է ինչ-որ արժեքներ լոբինգ անես, ինչ-որ մոտեցումներ, ինչ-որ ծրագրեր, մեխանիզմներ, դու այդ թողած ընկնում ես պատասխանես, որ չէ, ես բանն եմ, չէ, չէ ինքնա, չէ նայա, հա։ Այսինքն սա կեղծ ներդրված մեխանիզմ է, դաշտում ընդհանրապես այո, այնպես իրավիճակ ստեղծել է, որ շունը տիրոջը չճանաչի, մեր ժողովրդի լեզվով ասած։ Դրա համար ես շատ եմ կարևորում, որ մենք երբևէ, ես չեմ էլ տեսել, որ քաղաք պայմանագիրը սկսի արդարանա ասի, մենք պրոյեկտ չենք կամ մենք արդարանանք ասենք, չէ, չէ, մենք չենք պրոյեկտ, հա, գործով ցույց ենք տալիս։ Ինչ անշանակում պրոյեկտ կամ պրոյեկտ, գործով, անցած ճանապարհով։ Մեկը ինչ որ փուլում է կասկածում, հետո համոզվում, այն մեկը համոզված ալում, հետո է կասկածում։ Պրոցես է։ Ընթացքում նրանավոր այնպիսի բաներ են լինում, այնպիսի մոտեցումներ են առաջ գալիս, որ մեկը շատ որ համոզված էր ընդդիմությունը սկսում է կասկածել, այն մեկը որ կասկածում էր, որ ընդդիմությունը սկսում է համոզված լինել, դա էլ է նորմալ է, հիմա Հայաստանի Հանրապետության ամբողջ բնակչությունը կամ Սփյուռքի մեր հայրենակիցները նույն կարծիքը չեն ունենալու նույն ուժերի մասին։ Ես ուղղակի պատասխան ասում եմ, ով է պրոյեկտ, ով չի պրոյեկտ, թող նայեն մարդկանց անցած ճանապարհով ու թող նայեն մարդկանց գործողություններով հիմա, ապագայում եւ ընթացքում։ Արթարանալու կամ չարթարանալու կամ հակառակն ապացուցելու բան չկա, եւ նաեւ ես որպես իրավաբան ասեմ, ա քրեական իրավունքում կարևոր սկզբունք կա, որ չփարատված կասկածները միշտ մեկնաբանվում են օգուտ մեղադրելը։ Հիմա ամբողջ բանը ընդդիմադիր դաշտը քաղաքական ուժերը դառնում են այդ իրավիճակում իշխանության մեղադրյալը, հասկանու՞մ եք, իշխանությունը այս մարդկանց դարձնում է իր մեղադրյալը, իր կասկածներ միանշանակ հատու կարող։ Կարևոր է երկուսը համոզվել եք, որ այդ խոսակցությունները ընդհանրը խոսակցություններ են։ Գիտեք, ընդհանրապես քաղաքական գործունեության եւ ընդհանրապես հանրային քաղաքական գործունեության կարևորագույն էլեմենտը դա ճշմարտության փնտրտուքն է։ Այսինքն հասկանանք, դարակում միտեղ չկա ճշմարտություն, որ գնանք ասենք դարակը բացենք, դնենք սեղանին, ասենք սա ճշմարտություն է։ Ինձ համար պրոցեսը քաղաքական եւ նախկինում լրագրությամբ զբաղվելու համոզված եմ իրավաբանության եւ իրավաբան ճշմարտության փնտրտուքն է։ Այսինքն եթե մարդկությունը զարգացել է այն ժամանակ, որ ինքը սկսել է կասկածել, Եվ որ ինքը սկսել է կասկածել, արդյոք ինքը այն ինչ որ տեսնում է, դա է թե դա չի։ Արդյոք ինչու եւ սկսել է հարցեր տալ։ Էնպես որ այդ առումով եւ ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ցանկացած քաղաքական գործի մասին մտածել ցանկացած բան, ինչ որ ինքը ուզում է։ Այստեղ նրբություն կա։ Ճիշտ մտածես քաղաքական գործին եւ ուժին, ճիշտ գնահատես քաղաքական նրա գործունեությունը եւ տրամաբանությունը, այդ քաղաքացին դրանից շահում է եւ երկիրն է շահում։ Սխալ գնահատեց, ուրեմն ինքը կորցնում է, ինքը տուժում է իր սոցիալական կյանքում, իր քաղաքական կյանքում, իր տնտեսական կյանքում։ Եվ շատ դեպքերում մենք Հայաստանի Հանրապետությունում պրոբլեմները ծագում են այնտեղից, որ գնահատման չափանիշները եւ գնահատականները ի վերջո պարզվում է, որ այդքան էլ ճիշտ չեն։ Մեր բոլորիս, մենք բոլորս պետք է իրավիճակները ճիշտ գնահատենք, բայց մյուս կողմից մենք չպետք է վախենանք ճշմարտությունը փնտրելուց։ Այսօր էլ էս մի հատ հանգրվան, հա, դա չի նշանակում, որ վերջ, արդեն աստվածային ճշմարտությունը մագաղաթի վրա գրեցին եւ բան ենք անում, արդեն պետք է երկրպագեն։ Սա հերթական հանգրվան նաեւ մեր համագործակցության ընթացքում մենք պետք է դնենք նոր հարցեր եւ գտնենք այդ հարցերի պատասխանները, պետք է բանավեճեր լինեն, այդ բանավեճերը արդեն բնականաբար արդեն ուրիշ ֆորմատում կլինեն, մի սեղանի շուրջ նստած, բայց մենք այդ դրված է մեր համագործակցության հիմքում։ Այո, ոչինչ, մենք կարող ենք նստել 24 ժամ քննարկել, առաջին հայացքից այդքան էլ էական չթվացող հարց, որովհետեւ այդ հարցը ունի տեքստ, ունի ենթատեքստ, ունի կոնտեքստ, եւ այդ քննարկումները մեր դիրքորոշումները պարզաբանում են եւ ի վերջո նաեւ մտածում են։ Շատ լավ, խնդիրներ կան արդյոք հիմա գործակցությունների միջև գաղափարական հարթության մեջ կամ առաջիկա համագործակցության հետ կապված ինչ-որ խնդիրներ կան։ Ես մեծ հաշվով որպես այդպիսին խնդիր չէի ասի, իսկ սկզբանե արձանագրված է փաստ, որ մենք տարբեր քաղաքական միավորներ ենք։ Ահա։ Եվ միասնական ճանապարհ անցնելու սկիզբ ենք դրել, եւ այդ ճանապարհը շատ կարեւոր է մեզ համար։ Շատ կարեւոր է այդ շված հաջողության պատմությունը ստեղծելը եւ դրա վրա կառուցելը մի հզոր
մի մարմին, մի միավորում, որ ըստ էության Հայաստանում իր դերակատարումը կունենա ապագա տասնամյակներում։ Այսինքն նպատակները շատ ռազմավարական են եւ հերահար։ Խնդիր, եթե խնդրի նկատի ունեք, որ կարող մեկը մի հարց իրավել, այսպես ամտածում, մեկը այսպես, եթե դա է խնդիրը, այո, նմանատիպ խնդիրներ շատ կլինեն, բայց հենց այն բանավեճերը դրա մասին են լինելու, այսինքն մենք այնպիսի մարդկանց միավորումներ ենք, որոնք որ ըստ էության ինքնաբավ են, իրենց ձևավորած մոտեցումներն ունեն, իրենց ակտիվ քաղաքացիական դիրքորոշումն է իրենց բերել քաղաքականություն, եւ բնականաբար բոլոր այդ մարդկանց կարծիքները հաշվի են առնվում եւ հաշվի են առնվելու այդ բանավեճերի ընթացքում, որպեսզի մենք գտնենք ընդհանուր մոտեցում, այդ ընդհանուր մոտեցումը դնենք որպես լոբինգի առարկա եւ մղենք առաջ։ Ես այս ձևով եմ պատկերացնում, իսկ խնդիր համագործակցության համար կարծում եմ արդեն այն խնդիրը, որը երևի դուք նկատի ունեք կամ խնդիրը, որը որ թույլ չի տալիս համագործակցել, բնականաբար չկա։ Ահա։ Պարոն Փաշինյան, դուք բազմաթիվ անգամ ասում եք, որ դաշինքները վատ ապագա են ունեցել եւ փաստորեն դաշինքի գնալը պետք է դեռ մտածել, սկզբից համաձայն չէք, հետո արդեն ընտրությունից հետո ասցիք, որ ի վերջո այդ ուղությամբ պետք է մտածել, բայց մի մեկ կուսակցություն դառնալու ապագայով, հա։ Ի վերջո մտավախություն չկա, որ այս դաշինքը հնարավոր է նույն ճակատագրին արժանանա, կամ ինչ երաշխիքներ ունեք հիմա, որ այս դաշինքը չի արժանան մյուս դաշինքների ճակատագրին։ Տեսեք, ընդհանրապես նույնիսկ ամենամեծ սիրո վրա կառուցված ընտանիքը, ճիշտ էլ մտավախություն կա, որ ինչ-որ բան այն չի լինի։ Այսինքն այդ քաղաք համաձայնությունը ինքը, այո, հուշագիրը, համաձայնությունը, կոմպրոմիսը ինքը ձեռք է բերվում, բայց նա հետագա խնամքի կարիք ունի, այնպես չի, որ դու համաձայնվեցիր, վերջ, ամեն ինչ լուծված է։ Հիմա դաշինքների հետ կապված մենք եղել ենք հորետես եւ սեպտեմբերի 10-ին ազատության հրապարակում ունեցած իմ ելույթում ես ասել եմ հետեւյալը, որ դաշինքները իրենց դարը ապրել են, այն դաշինքները, որոնց մասին մենք գիտենք, եւ եթե կան քաղաքական ուժեր դաշտում, որոնց հետ մենք ունենք նպատակների եւ միջոցների ընդհանրություն, նրանց հետ պետքա քննարկենք միասնական կուսակցության մեջ միավորվելու հարցը, օրակարգը, տեսլականը։ Հիմա այս հարցի քննարկման ժամանակ, երբ որ մենք սեղանի շուրջ նստած ենք, մեր գործընկերները բերեցին մի կարեւոր փաստարկ, որի հետ մենք չենք կարող չհամաձայնվել։ Դա հետեւյալն է, որ մեկ քաղաքական ուժի ուժ դառնալը դա ոչ թե ֆորմալ որոշում է, այլ դա հաջող համագործակցության պատմություն է։ Եվ ըստ այդ մենք հիմա տեսնում ենք, որ մենք ունենք հուշագիր, որտեղ գրված է, որ մեր այս համատեղ գործունեության արդյունքում մեր կուսակցությունները կսկսեն բանակցություններ միասնական քաղաքական ուժ դառնալու վերաբերյալ։ Հիմա երաշխիքների մասին, երաշխիքը նախ ասում եմ լավ սկիզբը գործի կեսն է։ Հիմա եթե համարենք սա լավ սկիզբ, կարող ենք ասել գործի կեսը արել ենք, այն մյուս կեսը հետագա մեզ կհաջողվի ստեղծել հաջողված արդյունավետ համագործակցության պատմություն։ Եթե մեզ դա հաջողվեց անել, իսկ կա բավարար չափով լավատեսության պաշար եւ համոզվածության պաշար, որ դա տեղի կունենա, եւ մենք տեսնենք, որ իրոք այդ համագործակցությունը նաեւ բերում է որոշակի հոգեբանական, քաղաքական, ինչ որ առում չեմ ուզում ասել սերտաճման, բայց մերձեցման է բերում։ Հիմա մեր խնդիրն էն է, որ մենք ռազմավարական, այո, մենք 5 տարվա խնդիր չենք դրել, ոչ էլ 3 տարվա, ոչ էլ 2 տարվա։ Մենք խնդիր ունենք մեր կուսակցությունները, որ երկար տասնամյակներ Հայաստանի Հանրապետությունում հիմա այս քաղաքական որոշման արդյունքում ունենալու են լրջագույն քաղաքական դերակատարում եւ ունենալու են լրջագույն քաղաքական ազդեցություն։ Այսինքն երաշխիքներ, երաշխիքը մեր ներսում է, մեր տրամադրվածության ներսում է, երաշխիք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արձագանքի մեջ է, որովհետեւ այո, պետք է շատ հստակ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ուղիղ անուղակի, բայց ուղիղ մասնակցություն են ունեցել այս պրոցեսին, որովհետեւ մենք խոստացել ենք, որ ականջալուր կլինենք, ես էլի ես նույն ստուդիայում ասել եմ, որ քաղաքական գործիչները, ուժերը պետք է ականջալուր են լինեն հանրության պահանջներին, բայց մյուս կողմից չպետք է այսպես ամեն հանրության արձագանքից այս կողմ ես կողմ խոսել։ Այսինքն մի կողմի ճկուն պետք է լինեն, մյուս կողմից սկզբունքային։ Սա մի փաստաթուղթ է, որ բոլոր կողմերի բոլոր սկզբունքները պահպանել է եւ հիմք է դնում սկզբունքային համագործակցություն։ Ահա, պարոն Մարունքյան, կան արդյոք
ձեր թիմում դիմախոսներ այս համագործակցությանը? Դիմախոսներ ես չէի ասի, կարող ենք ասել, որ ունեինք եւ վստահ եմ բոլոր ուժերում էլ եղել են այդպիսի մարդիկ, ովքեր այսինքն այնքան էլ լավատեսություն կարողա չունենային, բայց պետք է նաեւ հաշվի առնել, որ թիմերի մեծ մասը մեծ հաշվով ապակհաղաղական մարդիկ են, այսինքն քաղաքական գործունեություն նոր են իրականացնում եւ քաղաքական այդ նյուխի բացակայության խնդիր էլ կարող է լինել։ Եվ մյուս կողմից ես կարծում եմ առաջնորդների, կուսակցությունների առաջնորդների դերակատարումը շատ մեծ է, որովհետեւ պետք է մի բանին դու հավատաս իրականում, որ կարողանաս մատուցել դրա պոզիտիվ արդյունքը, ակնկալիքը եւ վստահությունը մյուսներին, որ ներշնչես մարդկանց, եւ ես տեսել եմ, որ երեք քաղաքական ուժերի առաջնորդներն էլ հավատում են այս միավորմանը, այն ճանապարհին, որը որ մենք որթեգրել ենք, որ պետք է միասին անցնենք, եւ այդ հավատալը եւ այդ քաղաքական կամքը սկսել է իր ազդեցություն ունենալ նաեւ այն մարդկանց վրա, ովքեր ասենք հորետեսությամբ էին լցված այդ բանակցությունների հետ կապված, որ դժվար ստացվի կամ բան, հա, բնականաբար, այսինքն միշտ էլ եղել են մարդիկ, բայց ես տեսել եմ իրավիճակ, որ այն ամենահորետեսները հետո դառնում են ամենաակտիվ մասնակիցները, եւ վստահ եմ նաեւ այս պրոցեսում այդպես լինել։ Նույնը նաեւ քաղաքացիական կամպանիան։ Կան եւ կային մտավախություններ, գիտեք, քանի որ տեսեք, մենք այս տեքստը իրականում ինքը ունի քննարկման, ներկայացման եւ իր կոնտեքստը եւ բովանդակությունը իրականում շատ ավելի ընդարձակ է, քան թե մեկ էջը։ Եվ այդ մտավախությունները գոյություն ունեն եւ մենք մեր կուսակցությունում քննարկել ենք, եւ քանի որ կուսակցությունը տարբեր տեղերում տարածքային կառույցներ ունի, գուցե թե ոչ բոլորն են նույնպիսի ինտենսիվությամբ կարողացել մասնակցել քննարկումներին, եւ ես համոզված եմ, կան եւ լինելու են մտավախություններ, իհարկե, բայց ես համոզված եմ, որ բոլոր նրանք, ում հետ մենք կքննարկենք այս տեքստը եւ կներկայացնենք, թե որ բառը ինչի համար է այդպես ձևակերպված եւ ինչ է դա նշանակում ներքաղաքական իմաստով, արտաքին քաղաքական իմաստով եւ ընդհանրապես հետագա պատկերացումների իմաստով բոլոր մտավախությունները դուրս կգան, ես սրանում չեմ կասկածում։ Համենայն դեպքում մեր փորձը դա է եղել, դա է ցույց տվել, որ իհարկե պետք է ուշադիր լսել մարդկանց հարցադրումները, եւ այնպես չի, որ այս տեքստի հեղինակները մենք կուսակցությունների ներկայացուցիչներն են, տեքստերը քննարկվել են, այս մի ստորակետը, բութը, բառը, որը բոլդով լինի, որը բոլդով չլինի, այսինքն սա իրականում լուրջ աշխատանք է կատարվել, որը ստեղծել է բովանդակություն, որը ստեղծել է ընդհանրություն։ Ամեն դեպքում մի բան ակնհայտ է, որ քաղաքականությունը, համատեղ քաղաքական գործունեությունը հնարավոր չէ առանց համախոհության որոշակի աստիճանի, եւ մենք արձանագրել ենք, որ որոշակի աստիճանի հասել ենք։ Շատ դժվար ենք հասել, ճանապարհ ենք անցել, բարդություններ, վեճ, կռիվ եւ այլն, բայց ես ասում եմ, համաձայնությունը, երբ որ կայացում, երբ որ ասում ենք, մենք համաձայնության եկանք, շատ մեծ չունենք համաձայնություն։ Եվ ուրեմն, երբ որ անցանք ճանապարհ եկանք համաձայնության, հենց համաձայնությունն են արժեքն է, որը մենք այսօր գիտեմս այս ուշագրի ունենք մեր սեղմ։ Վեճ, կռիվ, այլ կուսակցությունների, թե փաստաթղթի շուրջ։ Չէ, դուք նոր պատմություններ ներքին։ Ներ բանավեճեր, իրար հետ հերակա եւ մտակա բանավեճեր, պատկերացումների տարբերություններ, ինչ որ մեկնաբանություններ իրավիճակների եւ այլն եւ այլն։ Այսինքն եթե հեշտ լիներ, ընդհանրապես չեմ կարծում, թե այստեղ մարդիկ են, որոնք վազում են հեշտ ճանապարհների ընդհակառակը։ Եթե մենք հեշտ ճանապարհների վազելու լինեինք, ուստի այսօր այստեղ նստած կլինենք, ուրիշտեղ, ուրիշ ֆորմատով, ուրիշ ձևով, հենց ընդհակառակը, դժվար ճանապարհը հենց մեր ճանապարհն է։ Հենց այս մարդկանց ճանապարհն է դժվար ճանապարհը։ Որովհետեւ ես չգիտեմ մարդկանց, ովքեր վազում են հեշտ ճանապարհի, որովհետեւ մենք գիտենք, որ հեշտ ճանապարհը տանում է սխալ տեղեր։ Մենք դժվար ճանապարհ ենք անցնում, այո, բարդ ճանապարհ ենք անցնում, որովհետեւ գիտենք, որ հեշտ լավ բանը հզոր պետությունը, հայրենիքը, այտենց հեշտ օթից չի գնում։ Այո, մենք պետք է չարչարվենք հանուն դրա, հանուն հարատև պետություն ունենալ։ Շատ լավ, մի այսպիսի հարց է, արտաքին քաղաքականության հարցում տեսակետների տարբերություն կա այս հարցի շուրջ քննարկումներ եղել են։ Մեծ հաշվով ծրագրային հիմնադիր տարբերություններ կան,
որոնք որ մեծ հաշվով այնքան էլ տարբերություն չունեն, երբ որ քննարկում ենք, եւ տեսեք, ասենք մենք ինչ ենք ասել, մենք ասում ենք մենք ուզում ենք Հայաստանը Եվրոպական ասոցիացիան համաձայնագրի մաս կազմի եւ մեր կուսակցության ակունքում ընկած է հենց այդ հանգամանքը, որ խորհրդանում եղել է նման վատ քվեարկություն։ Եղել է այդքան չբալանսավորված, քաղաքական առումով չզսված ընդդիմադիր քվեարկություն։ Ինչ նկատի ունեմ, որ ասենք պարզա չէ, որ հանրապետականը ԵԱՏՄ-ի կողմնակից էր։ Բայց կարող է լինել մի 40 մարդով փող զսպեր այս մտածումը։ Չեղավ, չէ՞ այդ 40 մարդը։ Նաև մենք սա ենք դրել մեր ստեղծելու ակունքներում։ Եվ այս առումով մեր մտածումները նույնական են երեք ուժերի։ Պարոն Փաշինյանն էլ Եվրոասոցիացիան կողմեկ։ Ճատագով եղել, ես էլ, պարոն Սարգսյանն էլ։ Ես էլ եմ դեմ քվեարկել Եվրասիական տնտեսական միությանը, պարոն Փաշինյանն էլ։ Եվ կարևոր հանգամանք կա, որ պիտակավորումա դա նաև համարվում, որ ուժերին պիտակավորում են, հա, դուք պրոռուսական եք, դուք պրոարևմտյան եք, դուք էս եք, դուք են եք, կամ այդ արևմտամետ եք, ռուսամետ եք, չգիտեմ ինչ համետ եք, հա, եւ երեք ուժերով ֆիքսել եք այդ հանգամանքը, որ որևէ մեկս որևէ բանա մեծ չենք։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ ցանկացած բան արտաքին քաղաքական, եթե դուք կողմեք Եվրոասոցիացիան, ուրեմն տեսեք, կետով ստացվում է, չէ՞, որ այդ քաղաքական։ Ահա ուրեմն մեդ ենք։ Չէ։ Չէ, ամեն դեպքում քաղաքական է։ Դա լրագրողականից է, քանի որ չէ, լրագրողականի չէ հարցը։ Որ փոքրցնում են, էլի, որ ասենք դուք ես ինչ համետ եք։ Եթե դուք կողմեք Եվրոասոցիացիան համաձայնագիրը ստորագրելուն, ուրեմն ամեն դեպքում դուք գնում եք դեպի Եվրոպա։ Այդպես է ստացվում ըստ էության։ Մենք կողմենք, որ Հայաստանի տնտեսությունը զարգանա եւ Հայաստանը չմեկուսանա։ Եվ դրա մասին է խոսում այդ համաձայնագիրը։ Ուրեմն ԵՏՄ-ը մտնելու վերաբերյալ մեր քվեարկությունը, այդ դեպքում էլի վերադառնալ քվեարկություն նույնական է։ Եվ հարակից մի շարք բաների։ ԵՏՄ-ի նկատմամբ հորիզոնտալ հետ կապված, այսինքն մեր դիրքորոշումը նույնական է, եւ եղել են եւ կան որոշակի դեր քննարկման պատկերացումներ, ինչպես զարգացնել այդ իրավիճակը։ Ժամանակին ասոցիացիան համաձայնագրի հետ կապված, ես ինքս կողմ եմ արտահայտվել ասոցիացիան համաձայնագրի ստորագրմանը, եւ դա եղել է հրապարակային։ Ինչու՞։ Որտեւ դուք եթե մեր հուշագիրը տեսնեք, կտեսնեք, որ այնտեղ առաջին կետում դրված է Հայաստանի ինքնիշխանության եւ անվտանգության պաշտպանությունը։ Ինչու եմ ես կողմ եղել ասոցիացիան համաձայնագրին, որտեւ կարծում եմ, որ ինքնիշխանությունը որևէ պետության դա ճիշտ բալանսավորումն է աշխարհակաղակական բևեռների միջև։ Եվ այն ժամանակ էլ ես ասել եմ, որ հայ-ռուսական կամ եվրասիական հարաբերությունների նժարը վտանգավոր չափով դիսբալանս է պարունակում, եւ ասոցիացիան համաձայնագիրը այն գործոններից մեկն է, որը կարող է որոշակի բալանս առաջացնել այստեղ։ Բայց կա նաեւ ուրիշ խնդիր, որ նաեւ օրինակ Ուկրաինայում ասոցիացիան համաձայնագրի հետ կապված խնդիրները որոշակի անվտանգության հետ կապված խնդիրներ են հայտնվելու, բայց սա նաև հիմա մենք քննարկել ենք աշխատանքային կարգով, այստեղ ասոցիացիան համաձայնագրի խնդիրը որոշակի առնչություն է ստանում նաև անվտանգության խնդիրների հետ, եւ մենք կարծես թե ունենք ըմբռնում այս հարցի վերաբերյալ, որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգության ոլորտում պետքա փնտրի որոշակի այլընտրանքներ։ Դա ոչ թե խոսքը որևէ կոնկրետ տեղում է, այլ ընդհանրապես պետքա չի կարելի բոլոր զամբյուղները այս նժարը թողնել ծանրանա այնքան, որ այս նժարը գլխիվար շուրգը։ Հայաստանի ինքնիշխանությունը մեզ համար ամենակարևոր ինքնիշխանությունն ու անվտանգությունը ամենաբարձր եւ ամենակարևոր արժեքն է, եւ եթե դուք տեսնեք եզրափակիչ կետում, մենք ասում ենք, որ մեր համագործակցությունը հիմնվում է Հայաստանի շահերի գերակայության սկզբունքի վրա, եւ այո, մենք շատ հստակ ունենք պատկերացում եւ պայմանավորվածություն եւ արձանագրում, որ մենք չենք ռուսամետ, մենք չենք արևմտամետ, մենք չենք հակառուս, մենք չենք հակարևմտյան։ Մեր խնդիրը Հայաստանի Հանրապետության կենսական շահերի սպասարկումն է, եւ արտաքին քաղաքականությունը մենք նայելու ենք ոչ թե ըստ այնը, թե ասենք այդ արտաքին աշխարհական բևեռներից որի ղեկավարը մեզ ինչքան շատ է դուր գալիս, այլ ինչն է Հայաստանի Հանրապետության շահը։ Ինչ պետք է մենք անենք, որպեսզի պաշտպանենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ ինքնիշխանությունը։
Այսինքն այս երկուսի վրա է հիմնված։ Նույն ուղղակի էքսպրոնտով մենք այս թեմաները այսքան այս իմ անունից եմ ուղղակի ասում։ Տեսեք, երբ որ ասում ենք այլընտրանքների փնտրտուկ, չէ՞։ Տեսեք, Պակիստանը Ադրբեջանին ասում է իմ զենքը կարող եք օգտագործել ձեր կարիքների համար։ Այստեղ Պակիստան իր տարածաշրջանում ունի խնդիրներ։ Եվ այդ դեպքում մենք պետք է հաշվի առնենք, կշռենք այդ խնդիրները եւ մենք կարող ենք արդյոք այնտեղ փնտրել դաշնակիցներ, որոնք կհակակշռեն։ Եվ երկրորդ, ինձ համար անձամբ, օրինակ ես ազգային ժողովում էլ այդ հարցը բարձրացրել եմ, երբ որ մեր երկիրը ասում է, որ գիտեք, մենք կործանիչ ավիացիա չունենք, եթե ձեր բանու գործը ինչ է։ Երբ որ բերում են մեր ռազմական շքերթի տոնահանդեսի ժամանակ, ինչ համար խնդիր է, երբ որ մենք վերում ենք ուրիշ երկրի կործանիչ ինքնաթիռներ ցույց տալու։ Մենք մեր սեփական կործանիչ ավիացիան պետք է ունենանք եւ մեր անվտանգությունը պետք է դրված լինի շատ սուվերեն, մաքսիմալ սուվերեն բազային։ Պարոն Փաշինյան, ի վերջո հարցս ամփոփելով, հա, առաջիկա խորհրդարանական ընտրություններում ձեր դաշինքը պետք է ներկայացնի նաեւ արտաքին քաղաքականության վերաբերյալ իր տեսլական, հա, ի վերջո այնտեղ ինչ է գրված լինելու։ Շատ կարճ ուղակի հասկանալու համար է Եվրոասոցիացիոն կամ ոչ մի միության հետ կապ չունենք։ Այս ամբողջ մենք այդ հարցերը, տեսեք, մենք այս փուլում քննարկել ենք հետեւյալը։ Մեր ծրագրերում կան տարբերություններ։ Մեր տարբերությունների ծրագրերում եղած տարբերություններ մենք քննարկել ենք ինքներս համոզվելու համար, թե մենք ընդհանուր ծրագիր հնարավորություն կունենանք, այսինքն կան խանգարող հանգամանքներ, որոնք մեզ ցույց են տա ընդհանուր պլատֆորմով հանդես գա, եւ որոշումը կայացրել ենք այն բանից հետո, երբ որ արձանագրել են, որ ընդհանուր բաներ չկա, պրոբլեմներ չկան, խանգարող խոչընդոտներ չկան։ Ընդհանուր առմամբ անձամբ ինձ կարծիքի հետեւյալը, տեսեք, երբ որ պարոն Մարուկյանն ասում է լրագրողները, բոլորին թվում է, թե այսենց 3 դարակ կա, եւ դու այդ 3 դարակից մեկը պետք է մտնես։ Կա մենք մեր սեփական ասելիքը ունենք, եւ մենք մեր սեփական ասելիքով հանդես ենք գալու, եւ այդ ասելիքը լինելու է միասնական, եւ այդ որևէ ուրիշ մեկը չփորձի, մի րոպե, որևէ ուրիշ մեկը չփորձի մեզ համար բան գծել, շրջանակ գծել, ասել դուք այս շրջանակի մեջ պետք է լինի։ Մենք մեր շրջանակը կորոշենք, մենք ասցինք արդեն հետեւյալը, որ մենք չենք եւ չենք լինելու ոչ պրոարևմտյան, ոչ պրոռուսական, չենք լինելու ոչ հակաարևմտյան, ոչ հակառուսական։ Լավ, Լուսավոր Հայաստանը կողմը Եվրոասոցիացմանը։ Տեսեք, մեր սա մեր խնդիր չի, կոնֆլիկտ չկա ստեղ։ Այն ինչ որ մենք քննարկել ենք, տարբերություններ կա որոշակի, եւ մենք հիմա ունենք համոզվածություն, որ այդ տարաձայնությունները արդեն իսկ հաղթահարված են, եւ այդ տարաձայնությունները ինչ որտեղ հաղթահարում արձանագրված է այստեղ եւ հետագայում ավելին։ Բայց ես ուզում եմ ճիշտ հասկանանք, ոչ թե ինչ որ մեկ իր սկզբունքից հրաժարվել է, եկել է ուրիշի սկզբունքի կողքնա կանգնել, այլ ես ասում եմ, էլի այն երկու սյուների մասին՝ սկզբունքայինություն, բայց մյուս կողմից որոշակի ճկունություն, որոշակի կոմպրոմիսների պատրաստակամություն, ընդհանուր լավ, լավ պատասխանի կոնտեքստում, հա, հիմա կոմպրոմիսը այստեղ ո՞րն է լինելու։ Ինչ ես ասեմ, միգուցե Եվրոասոցիացիոն, թե ուրեմն նախ այդ Սև ու Սպիտակի բանավեճը ըստեյության չկա, որտեվ շատ լավ նշված է դարակների հարցը, որ քեզ անդադ ուզում են միտեղ դնել։ Էդ էլ է այդ նույն պրոյեկտ լինելու կամ պրոյեկտ չլինելու թեմայի մեջ է էլի, որ կամ պրոյեկտ ես կամ պրոյեկտ չես, չգիտեմ, կամ ես կամ այն։ Այս առումով շատ կարևոր է, որ քննարկումների արդյունքում մենք եկել ենք մի այնպիսի ձևակերպման, որտեղ մենք արձանագրում ունենք, թե ինչ ձևի պետություն ենք մենք ուզում ունենալ։ Եվ այդտեղ ֆիքսել ենք, որ եվրոպական մոդելի պետության մասին է խոսքը գնում, որտեղ կան հակակշիռներ, փոխզսպումներ, որտեղ մարդը բարձրագույն արժեք է, որտեղ մարդը կենտրոնական արժեք է, եւ ամեն ինչ արվում է հանուն քաղաքացու բարօրության, եւ ոչ թե մարդը ուղակի բան է, հա, միջոց է, մարդը նպատակ է, այդ ամեն ինչ ուղղված է այդ մարդու բարօրությանը, որ այդ մարդը չարտագաղթի, չգիտեմ, իր գործնեությամբ զարգացնի իրեն, պարոն Մարուկյան, մոդելը ի վերջո պարզ է նաև փաստաթղթում։ Եվ մենք արձանագրել ենք հիմա։ Դուք մեզ հարց եք տալիս մի բանի մասին, որը դեռևս չենք գրել։ Ծրագրի մասին եք, ասում եք ծրագրում ի՞նչ է գրած։ Չեմ քննարկվել այդ հարցը։ Բնականաբար քննարկվել է, եւ կոմպրոմիսային տարբերակները արձանագրված են այստեղ, բայց նաև ելակետային ես մի քանի հանգամանք ասացի, որը մեզ չի իրարից հեռու ասում, այլ ընդհակառակը մոտեցնում է։ Խոսքը գնում է նույն քվյարկությունը ԵԱՏՄ-ի հետ կապված նույն ասոցիացիան համաձայնագրի։ Լավ, ի վերջո հստակ հարցս այսպեսին, հա, Եվրոասոցիացիան դուք կողմ եք։ Պարոն Փաշինյան, դուք ես ասացի, որ ես ժամանակին, ահա,
կողմեմ արտահայտվել։ Չէ, հիմա։ Միրոպե։ Ժամանակին կողմեմ արտահայտվել Աստուծացման համաձայնագրի փաթեթի եւ խորը եւ համապարփակ առևտրի վերաբերյալ համաձայնագրի ստորագրմանը։ Բայց դա ունի հարակից, այս մի կողմ արձանագրենք, որ ես կողմեմ, մենք կողմ ենք։ Դա իր հետ ժամանակի ընթացքում անվտանգության իր հետ բերել է անվտանգության օրակարգ, եւ մենք գտնում ենք, որ այս օրակարգերի լուծումը պետքա չի կարելի մեկը մյուսից կտրված, ինչ վերաբերում է Աստուծացման համաձայնագրին, ինչ որ գրած է առևտրի, մեր օրենսդրության, մեր մոդելի հետ կապված, ի վերջո այդ ամեն ինչը, տեսեք, հիմա նաև անուն դնելու հարց է, մեր սահմանադրության մեջ մարդու, մենք ի վերջո երկիր ենք, որ վավերացրել ենք մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, այսինքն դա մեր օրենսդրության, ազգային օրենսդրության մաս է։ Հիմա իմ ասած հետեւյալն է, մենք կողմ ենք արտահայտվել, այս նոր անվտանգության հետ կապված իրողությունները պետք է հաշվի առնել, եւ պետք է այս մենք արդեն ունենք պայմանավորվածություն, որ այդ հարցերը մենք քննարկելու ենք համատեղ եւ մեկտեղ, եւ այդտեղ նույնպես ունենք ըմբռնում։ Ըմբռնում ունենք հետեւյալը, որ Հայաստանը անվտանգության ոլորտում չի կարելի, որ մենք հույսը դնենք մի գործոնի վրա։ Հայաստանը անվտանգության ոլորտում պետք է փնտրի այլ ընտրանքներ։ Հիմա մենք բանավոր ֆորմատում այս հարցերը համաձայնեցրել ենք եւ ունենք ըմբռնում։ Դա ոնց կձևակերպենք։ Դուք հիմա ասում եք, թե ոնց կձևակերպեք դա։ Մենք համոզված ենք, որ կձևակերպենք այս ասացի շրջանակներում, իսկ թե որ բառը որից առաջ կլինի ստորակետը, որտեղ։ Բառի հարց չի, պարոն Փաշնյան։ Ի վերջո, հա, շատ ուղղակի հստակ ուղիղ պատասխան ուզում ստանալ։ Եվրոասոցիացմանը հիմա կողմ եք թե դեմ։ Հարգելի Հովանես, մենք ձեր հարցին պատասխանում ենք։ Մենք ասում ենք, որ Եվրոասոցիացիան փաթեթին մենք որևէ խնդիր չունենք, մենք կողմ ենք այդ փաթեթին, բայց այդ փաթեթը իր քաղաքական, աշխարհակաղակական զարգացում, փաթեթը չէ, աշխարհակաղակական իրողություններ են իհայտ եկել, որոնք առնչություն ունեն անվտանգության բանի, անվտանգության խնդիրների հետ։ Ասենք մոտավորապես հետևան կներեք շատ կոպիտ օրինակ բերեմ, այդ մոտավորապես նույնն է, որ ասենք, հա, մենք կողմ ենք բանին, ասոցիացիան համաձայնագրին, թեկուզ դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը կործանվելու է կամ ատոմային ռումբ են գցելու Հայաստանի վրա, մենք մեկը կողմ ենք, ստորագրենք թող գցեն, քաղաքականության մեջ չի կարող դե։ Մենք ասոցիացիան համաձայնագրի հետ ես ասում եմ ինքս անձամ մի քանի անգամ հրապարակային վիդեոները կա, ասել եմ, որ կողմ եմ, որովհետև կարծում եմ, ինչու եմ կողմ, ոչ թե նրա համար, որ պրոևրոպական եմ, այլ կարծում եմ, որ Հայաստանի եւ ընդհանրապես ցանկացած պետության ինքնիշխանություն դա որոշակի բալանսը աշխարհակաղակական տարբեր բևեռների միջև։ Մենք ուրիշ ըմբռնում ունենք։ Այն օրը, երբ որ մենք քննարկում էինք, պարոն Մարությանը էլի այս կոնտեքստում շատ լավ բան մեջ բերեց, երբ որ հարցազրույցներից մեկում ինքը ասել է, որ օրինակ Վրաստանը Հայաստանի Հանրապետության համար ավելի կարևոր պետություն է, քան օրինակ կարող է եվրոպական որևէ երկիր կամ Միացյալ Նահանգները։ Մենք էստեղ 100%-ով նույնականը Իրանի հետ մեր հարաբերությունները, այսինքն հնարավոր չէ դիտարկել այս ամբողջ փաթեթը, այս փաթեթի ընկալումների մեջ մենք ունենք նույնական տեսակետներ, եւ մեր արձանագրվել մեր հուշագրի վերաբերյալ այդ ձեր բազմաթիվ հարցերին պատասխան հետևյալ կետը. Լուսավոր Հայաստան կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արձանագրում են ի վերջո, որ իրենց համատեղ գործունեությունը հիմնված է Հայաստանի շահերի գերակայության սկզբունքի վրա, եւ նպատակ ունի ապահովել Հայաստանի երկարատև ու կայուն զարգացումը։ Եթե թույլ կտաք, ներողություն եմ խնդրում, արևմտամետություն կամ ռուսամետություն ասելով ես օրինակիր նկատի ունեմ, որ Հայաստանում կան քաղաքական գործիչներ, երբ որ ինքը խոսում է, դու չես հասկանում, ինքը սենատի անդամ է, թե Հայաստանի ազգային ժողովի կամ պատգամավոր, թե պետդումայի հանձնաժողովներից մեկի նախագահի տեղակալի օգնականն է։ Հայաստանում գործող քաղաքական գործիչի համար այլ գործոն, քան Հայաստանի պետական շահը, ազգային շահ չի կարող լինել։
Ăsta խնդիրը մեզ համար ելակետը Հայաստանի Հանրապետության ազգային շահն է եւ ուրիշ որևէ գործոն եւ դա մեզ միավորող ամենամեծ գործոն։ Շատ լավ, եւ վերջին կարդ երկու հարցը մեր ժամանակը սպառվում է։ Այսօր հարցը ինչեց ինչ տոկոսի է հավակնում, հա, ընտրություններում այս տարինքի վերջո, ճիշտ է պարոն Փաշինյանը պատասխանեց 50 plus 1 եւ ինչքան ստացի, հա, ընտրության կոնտեքստում ասեմ, 54 մանդատ է պետք քաղաքական մեծամասնություն ունենալու համար, կառավարող մեծամասնություն։ Բնականաբար դաշինքը, այսինքն այս դաշինքը գնում է մեծամասնություն։ Միանշանակ, դաշինքը չի ստեղծվել, որ բանանի մասնակցի ընտրություններին, որ մասնակցի, հա, օլիմպիական սկզբունքով, եւ այն process-ը, որ մենք սկսել ենք, դա նրա համար է, որ մենք մեր ծրագրերը կարողանանք իրականացնել։ Իսկ մեր ծրագրերը մենք կարող ենք իրականացնել, եթե մենք ունենանք կառավարող մեծամասնություն, այսինքն առաջնային նպատակը բնականաբար սա է, եւ նաեւ ես կարծում եմ, որ մեր դաշինքը ավելի է մեծանալու, ավելի է հզորանալու, նկատի ունեմ նոր մարդկանց եւ նոր ուժերի տեսանկյունից։ Բայց մյուս կողմից նաեւ պետք է երկրորդ հանգամանք արձանագրենք, որ ամեն ինչ կախված է նաեւ մեր քաղաքացիներից։ Այսինքն դուք մեզ ասում եք, դուք ինչ եք ուզում։ Բնականաբար մենք ուզում ենք ստանալ 54% մանդատները եւ ուզում ենք, որ հանրապետական խմբակցությունը լինի ընդդիմադիր ֆրակցիա, փոխոսնակներից մեկը լինի ՀՀԿ-ից որպես ընդդիմադիր, եւ նրանք փոզսպեն եւ հակակշռեն մեզ իրենց պահպանողական մոտեցումներով։ Մենք դա ենք ուզում։ Ինչ կլինի, դա կախված է մեր քաղաքացիներից նաև։ Բայց ռեալ, հա, ռեալ եմ ասում, ռեալ եմ ասում, այդ հնարավորությունը կա, եւ որտեւ այս պահին եղած հարցումների արդյունքում մոտավորապես եթե մի 20-20-ից ավել տոկոս մարդ կա, որ պատրաստվում է ընդդիմադիր ուժերին ձայն տա, մի 40% էլ չկողմնորոշված մարդ կա։ Այդ չկողմնորոշված մարդկանց վրա եթե աշխատենք, իմ ասած 54 մանդատի խնդիրը լուծվում է, բայց դրան էլ գումարած մի հատ ուրիշ հանգամանք կա, որ մենք հիմա ֆիքսեցինք ծրագիրը մաքսիմում, հա, եկեք ծրագիրը մինիմումն էլ ֆիքսենք։ Եթե չհաջողվի ընդդիմադիր այս շարժմանը ձևավորել քաղաքական մեծամասնություն, ապա գոնե նվազագույնը պետք է մենք ունենանք այնքան ներկայություն խորհրդանանում, որ այլևս երբևէ Հայաստանի խորհրդանանում չլինի չփողզսված, չհակակշռված իշխանություն, որը միահեծան է, որը մոնոպոլ է, որը որ ինչ ցանկանում է անցեկացնում, ինչ չի ցանկանում բլոկադա է ենթարկում։ Այսինքն նվազագույնը դա լինելու է, ես վստահ եմ։ Հա, բանեկ ուզում ասել պարոն Փաշինյան։ Եթե հարց է։ Հա, մեկ հարց, ի վերջո հա Ծառուկյանն է վերադառնում, Լևոն Տեր-Պետրոսյանն է Հայազգային կոնգրեսի ցուցակը գլխավորելու։ Ընդդիմադիր դաշտում են այս կորտիշների վերջո հանդես գալու արդեն հայտարարությունները կան։ Հա, սա ինչքանով կխանգարի ձեր դաշինքին։ Արամ Սարգսյան ասում էր Ծառուկյանին հատուկ եմ մերում։ Այո, ես երևի այն ամենայնիվ ասեմ, այն ինչ որ ուզում եի ասել։ Տեսեք, շատ կարևոր սկզբունք կա, կարծում եմ ժողովրդավարության սկզբունքը, որ Հայաստանում միշտ կարծես է դուսա թողնում, միշտ չէ, բայց երբեմն, որ ասում են, ամենակարևոր գործոնը շատ ճիշտ նկատվեց, ժողովրդի կամ արտահայտությունն է։ Այո, մենք էլի ասում եմ, մենք այս համագործակցությունը հետագայում ծրագրի գրման ընթացքում, թիմի ձևավորման ընթացքում բնականաբար պետք է առավելագույն ջանքեր գործադրենք, որպեսզի հասկանալի լինենք հանրությանը մաքսիմալ եւ հասկանանք հանրության ձգտումները, բայց ի վերջո վճռական գործոնը ժողովրդի կամ արտահայտությունն է։ Մենք կարող ենք ասել մի բան, եւ մեր քաղաքական գործունեությունը դա է ցույց տվել, բացառվում է, որ ժողովրդի կամ արտահայտություն տեղի ունենա, եւ ժողովրդի կամ արտահայտությունը քաղաքական օնակ իշխանապողության քաղաքական կամարտահայտություն տեղի ունենա, եւ այդ կամարտահայտությունը չդառնա քաղաքական իրողություն։ Ի վերջո, այո, այսօր Սասուն Միքայելյանը արտահայտություն արեց, ես էլ տենց մի քիչ հումորային շառնակեցի, երբ որ ասումա ինչքան ձայն եք ուզում հավաքել, դե ասումա ինչ 10-10 հայտնի կարգին հաղորդումը հիշեցի, ասումա ինչ 10-10, բայց եթե մի 50+1% կամ 54 մանդատի չափով տակ ավելի լավ կլինի։ Բայց ի վերջո հարցից վերադառնալով, հա, Ծառուկյան Տեր-Պետրոսյան, նրանք ձեզ այսօր կարծում եմ եկել ենք, որպեսզի երեք կուսակցությունների համատեղ քաղաքական գործունեության հուշագիրը քննարկենք եւ համատեղությունը քննարկենք։ Ոչ թե չեմ ուզում անդրադառնալ, չեմ կարծում, թե դա թեմային առնչվում է, երբ որ պատե հարիթով բոլոր հարցերը։ Շատ լավ, եւ վերջին հարցս մի քիչ ավելի բանավեճի համար, ի վերջո վարչապետը դուք եք լինելու առաջին համարը, թե դուք բանավեճին։ Դա չենք քննարկել, բայց կարծում եմ երեք ուժերում էլ մարդիկ կան, որոնք որ կարող են լինել թե վարչապետի թեկնածու, թե ստերային կաբինետի, թե իրական գործող։ Ձեզ վարչապետի թեկնածու տեսնում եք։ Մենք չենք քննարկել նման հարց, բայց չեմ կարծում, թե այն հմտությունները ու կարողությունները, որոնք անհրաժեշտ են
վարչապետ լինելու համար, հա, դրանք չկան մեզանում եւ երեք լիդերների մեջ։ Վստահ եմ ովակի, որ երեք ուժերը անգամ լիդերներից դուրս։ Գիտեք, ես ինձ տեսնում եմ այն պաշտոնում, որտեղ որ մեր քաղաքացիներն են տեսնում, որտեղ իմ գործընկերներն են տեսնում, այսինքն մենք չենք միավորվել, որ պաշտոններ բաժանենք, մենք միավորվել ենք, որ ծառայենք։ Վերջիվերջո վարչապետի պաշտոնը մի պաշտոն է, որը որ գիշերցերեք աշխատանքի իրենից ենթադրում, տնտեսության, երկրի արտաքին ներքին քաղաքականության հետ կապված նաև նոր սահմանադրության որպես առաջին դեպք։ Այսինքն ես դրա մեջ տեսնում եմ շատ լուրջ խորհուրդ ու շատ մեծ պատասխանատվություն։ Ոչ թե պաշտոն այն իմաստով, որ իմաստով որ դուք եք ասում։ Շատ լավ, պարոն Փաշինյան, դուք արդեն մեկ անգամ եղել եք քաղաքացիական պայմանագրի վարչապետի թեկնածուն, հա, ի վերջո։ Մեր նպատակը համաձայնությունն է, մեր նպատակը համատեղ քաղաքական գործունեությունն է, եւ մեր նպատակը Հայաստանում երկարատև եւ կայուն զարգացում ապահովելն է։ Ես կարծում եմ, որ որևէ, եթե որևէ մեկը որևէ կանխավարկած ունենա, որևէ կարգավիճակի վերաբերյալ, այս համաձայնությունը չեր կայանա։ Այս համաձայնությունը կայացել է նաև այն բանի շնորհիվ, որ մենք բոլորս սեղանի շուրջ նստած արձանագրել ենք, որ մենք չունենք նախապայմաններ, կանխավարկածներ, այսինքն մենք որևէ նախապայման կողմերից ոչ մեկը չի դրել, ասել, այ գիտեք, եթե բանը այսինչ պետք է լինի, առանց նախապայմանների եք համագործակցել։ Այո, առանց նախապայմանների եւ այո, դրա հետ կապված իմ ինչայլոց կար նաեւ հորետեսություն։ Էս ո՞նց առանց նախապայմանների, ո՞նց բա պետք է սկզբից ամեն ինչ պայմանավորվել։ Հետո իդեաները կան։ Բայց մենք գնացել ենք ուրիշ ճանապարհով։ Մենք գնացել ենք ուրիշ ճանապարհով։ Մենք պայմանավորվել ենք ամենակարևոր ռազմավարության մասին նպատակների եւ դրանց հասնելու միջոցների մասին պայմանավորվածություններն են ձեռք բերվել եւ համոզված եմ, մենք ցանկացած հարց քննարկվելու է եւ լուծվելու է գործընկերության եւ գործ եւ քննարկման ոգով։ Այսինքն քննարկումը, գործընկերությունը նաև հարության առաջ ստանձնած պարտավորությունները ամենակարևոր բանն են, որ մեզ մղելու են։ Ես մի շատ կարևոր լուսաբանող նկատառում պետք է անեմ, ուրեմն վերջին օրերին շրջանառության մեջ է դրվել գաղափար, եւ եթե չեմ սխալվում, նաեւ Բագրատյանն է այդ գաղափարը փորձել առաջ մղել, որ խորհրդանական ընտրությունային պատրաստվող ուժերի առաջին համարը լինելու է վարչապետի թեկնածուն։ Սա կեղծ ձևավորված մի մոտեցում է, որը ներդրվել է իշխանությունների կողմից, եւ պետք է ասեմ, թե սահմանադրությունը, որ հիմա գործում է, եւ մինչեւ 18 թվականը գործելու է, եւ 18 թվականի ապրիլից հետո այլ իրողություններ են լինելու, նման պահանջ ու պարտադրանք չկա, եւ քաղաքական ուժի կամ դաշինքի մասնակցած ցուցակի առաջին համարը ընդհանրապես պարտադիր չէ, որ լինի վարչապետի թեկնածուն, հետեւ այդ թեկնածուին առաջադրվելու են 2018 թվականին, եւ այն ժամանակ քաղաքական ուժերը շատ ազատ են ու կարող են քննարկել եւ առաջադրել։ Սա այս թեզը դրել է իշխանություն շրջանության մեջ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իբր թե իրենց կողմից հայտարարված վարչապետի թեկնածուն, այսօրվա գործող վարչապետը, բոլորից ավելի շատ բարձր ռեյտինգ ունի, եւ իրանք մրցակցային առավելությունները ներեն դրել ի սկզբանե, էլի, որ տեսեք, մեր թեկնածուն է սա, դուք ում դնեք ինքը կկրի նրան բան։ Իրականում ես ասում եմ, դա կեղծ թեզ է, ու ընդհանրապես այդ քննարկման մեջ պետք չի մտնել։ Դա ձևավորված արդեն շրջանառության մեջ դրված բան է, էլի, որ ով ա ուժեղ թեկնածուն ունի բան։ Ես ուժեղ վարչապետ թեկնածուն եմ, ով կարագա իմ հետ մրցի։ Նման բան չկա։ 17 թվականի ընտրություններից հետո ընդդիմադիր հաղթող ուժը դեռևս լուրջ բաներ ունենալու խնդիրներ կապված նախագահական այս համակարգի հետ, որտեղ նախագահ Իլիազորյանը շարունակում է մինչև 18 թվականի ապրիլը։ Այդ շատ կարևոր է, որ այս ինֆորմացիան բացվի, լուսաբանվի, որ այդ կեղծ թեզը իր բանը տեղը չգտնի, էլի։ Շնորհակալ եմ պարոն Մարուկյան, շնորհակալ եմ պարոն Փաշինյան մեր հրավեր ընդունելու համար։ Հիշեցնեմ, ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Նիկոլ Փաշինյանի եւ Լուսավոր Հայաստանից Էդմոն Մարուկյանի հետ։ Այսօր երեք կուսակցությունները ձևավորեցին առաջին ընդդիմադիր դաշինքը։